սահմանված եւ արդեն մարկաբյուջետային կանոնների արդիականացման մասին շատ գեղեցիկ արտահայտություններ ընդունում է, բայց դա բարձ նշանակում է շեմի բարձրացում։ Իհարկե ասում են, որ դա ֆորս մաժոր իրավիճակներում կարող է լինել, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ մեր երկիրը ստեղծության ֆորս մաժորի մեջ է արդեն 25 տասնամյակ, սկզբունքորեն այդպես է։ Հիմա արտաքին պարտքի լծակից պետք է ողջամտորեն օգտվել, եւ եթե պետք է կանգ առնել ներքին պարտքի գործիքը օգտագործելիս, պետք է հավասարակ շրված պահել ռեսուրսները, բյուջեքը լանելու եւ մասնավոր հատված ուղղելու այդ բալանսը։ Եթե խախտում է այդ բալանսը կառավարությունը, մենք տեսնում ենք, որ կան այդպիսի միտումներ բանկերի համար, մասնավոր ներդրողների համար, կարծես թե ավելի գայթակղիչ ու գրավիչ է ներդրումներ անել պետական պարտադրումների մեջ, եթե նայեն կառուցվածքի եկամտաբերությանը, քան ռեալ հատվածում, այդպիսի բան չպետք է թույլ տա կառավարությունը։ Այսի գայթակղություն, կարճաժամկետ, որը նաև ինչու՞ չէ, քաղաքական իշխանության մնալու խնդիր է լուծում, այդպիսի բան թույլ չպետք է տա օրենսդիր կամ քաղաքական պատասխանատու ուժը, այդպիսի ծրագրերին պարզապես պետք է ասել ոչ։ Ինչ վերաբերում է որքանով դրանք ֆինանսական շուկաների զարգացում են ենթադրում, ես ասեմ ձեզ, ոնց որ մի ոտքը կա, մյուս ոտքը այդպես էլ չի կայացել ու չի քայլում, խոսքը վերաբերում է կորպորատիվ արժեթղթերի շուկաների։ Ես շատ ուզենայի բարգավաճ, հազար խոշոր հարկատուների ցուցակի առաջի տասնյակում գտնվող ընկերություններից մի քանիսի բաժնետոմսը գնեի, որտեղ նրանք շահութաբեր են, վճարում են շահութահարկ։ Չեմ ուզում ռեկլամել Grand Candy, Tobacco եւ այլն, որոնք հպարտանում են, որ այսպիսի ցուցանիշներ ունեն, բայց ինչու նրանք չեն բացում իրենց բիզնեսը, չեն դառնում բաց բաժնետիրական ընկերություններ, ինչու՞ չեն հանում իրենց բաժնետոմսը Ֆրանկֆուրտի բորսա, ասեմ ինչու, որտեղ մեր մենտալիտետը կլանային է, ընտանեկան է, իմը պետք է լինի եւ վերջ, ես չեմ կիսի իմ սեփականությունը այլոց հետ, բայց աշխարհը զարգացած արևմուտքը գնացել է այդ ճանապարհով, այսօր հարավ-արևելյան Ասիայի երկրներն են, տեսեք Հոնկոնգը աշխարհի ֆինանսական կենտրոն է, Սինգապուրը, այդ երկրները ինչպես են զարգացել։ Սեփականությունը այո չպետք է լինի անհատականացված, ընտանեկան, կլանային, եւ այս մտայնությունները պետք է հաղթահարվեն։ Սա քաղաքական խնդիր է նաեւ, ոչ միայն մշակութային, քաղաքական խնդիր է, եւ էլիտաները, այստեղ արդեն իշխանություն են, դիմություն են եւ այլ եւ այլը, իմիջիայլոց այս խնդիրը հարկավոր է լուծել 90-ական թվականների երկրորդ կեսին, կային այնպիսի պայմաններ, բայց զարգացումներ ուղղակի թույլ չտվեցին գնալ այդպիսի ռադիկալ լուծումների։ Երբ որ ընդունվում է բաժնետիրական ընկերությունների մասին օրենքը, պարզապես պետք էր, այսպես ասենք, ոչ ձևով այդպիսի պայմաններ դնել։ Եթե դուք վերցրել եք պետական սեփականությունը, ես չեմ վիճարկում, թանկեր, էժաներ, կոպեկներով եւ այլ եւ այլն, դուք ձեր ծրագրերը ներդրումային իրականացնելիս պետք է նաեւ այո գնաք բաժնետիրացման, էմիսիա անեք ձեր բաժնետոմսերի, որպես էմիտենտներ հանդես գա։ Սա ներդրումներ ներգրավելու հրաշալի աղբյուր է, զանգվածային ներդրումներ։ Ես այստեղ նստածներս, եթե մենք այդքան մեծ գումարներ չունենք բանկում ավան ներդնելու, եւ դա ցածր ռիսկային է երաշխավորված եկամուտով, միգուցե այդ ընկերությունների բաժնետոմսերը շատ ավելի գրավիչ ու գայթակղիչ կլինեին, բայց ուր են